աշխարհում տարբեր երկրներում այս պահին պատվաստանյութերի փորձարկումներ են անցկացնում, Ռուսաստանում օրինակ ավիֆաֆիրը, ԱՄՆ-ն էլ կարծես թե այս պահին ռեմդեսիվիրի վրա է հույսը դնում, դուք մինչ այդ խոսում եք մոդեռնա ընկերության փորձարկումների մասին։ Մենք ինչ-որ երկրի կամ կազմակերպության հետ որևէ պայմանավորվածություն ունենք հաջողության դեպքում ինչ-որ քանակ գնելու, ստանալու վերաբերյալ։ Շնորհակալություն, սակայն ես ուզում եմ հարցի մեջ եղած սխալները ուղղել, որովհետև հարցը ինքնին սխալ է ձևակերպված։ Նշված դեղերը, ավիֆավիրը և ռեմդեսիվիրը պատվաստանյութեր չեն, այլ հակավիրուսային դեղեր են, և երկու տարբեր պրոցեսներ են սրանք՝ պատվաստանյութերի մշակումը և դեղորայքի մշակումը, բայց դրանք երկուսն են զուգահեռ ընթանում են աշխարհում, և մենք երկուսով էլ գործողություններ ենք իրականացնում։ Որպես օրինակ, ռեմդեսիվիրի խմբականակ են գնել, որը մոտավորապես մեկ շաբաթ 10 օրից Հայաստանում կլինի, ավիֆավիրի, ռուսական ավիֆավիրի բանակցություններն ենք տանում, ինչպես նաև ճապոնական և ռուսական ֆավիպիվավիրի բանակցություններ ենք տանում, և ճապոնականից արդեն ստացել ենք, որը հիմա գտնվում է արդեն մեր մոտ և շուտով կսկսվի օգտագործել, և այլ է իրավիճակը պատվաստանյութերի մասով, որը հիմա կներկայացնեմ, աշխարհում այս պահին մշակվում է մոտ 200 պատվաստանյութ, որոնցից մոտ 20-ը մեծ շանս ունեն դառնալու վերջնական պրոդուկտ։ Եվ կոնսենսուսային մի իրավիճակ կա, որ արդեն հանրային առողջապահության մասնագետները համարում են, որ ամեն դեպքում պատվաստանյութ լինելու է, այսինքն այդ համոզումը շատ կարևոր է, որովհետև այդ համոզումը եկել է ժամանակի ընթացքում, սկզբում այդ համոզումը չկար, և մենք ավելի մեծ անորոշության մեջ էինք ապրում, մենք բոլորս, ամբողջ երկրագնդում, ոչ միայն Հայաստանում։ Այդ համոզմանը զարգացմանը զուգընթաց երկրները քննարկում են ապագա վերջնական հաստատված պատվաստանյութերի գնման հարցերը, և մոդեռնա ընկերության պատվաստանյութը դրանցից մեկն է, ամենահավանական վերջնական պրոդուկտներից մեկը, բայց միակը չէ, այնտեղ կան խոշոր, ավելի խոշոր արտադրողների ապագա պատվաստանյութեր, օրինակ AstraZeneca-ի, Pfizer-ի, Merck-ի, Sanofi-ի, որոնց պատվաստանյութերը այլ հիվանդությունների դեմ, գրիպի, կարմրուկի, մենք միշտ գնել ենք, այսինքն մենք միշտ օգտագործել ենք աշխարհի լավագույն պատվաստանյութերը, ինչը և շարունակում ենք անել այլ հիվանդությունների համար։ Այս հիվանդության մասով բանակցությունները իհարկե գնում են, բայց դրանք շատ նախնական են, և այստեղ նույնպես արդեն նույնիսկ ապագա պրոդուկտների վաճառքի հարցում անորոշությունները շատ մեծ են։ Անորոշություններից մեկը այն է, օրինակ, որ տարբեր երկրներ ի սկզբանե գնելով դեռ չարտադրված կամ արտադրված, բայց չհաստատված խմբականակներ մեծ, օրինակ, մի երկու օր առաջ մի պարբերական անգլիական գրել էր, որ Մեծ Բրիտանիան գնել է մոտ 60 միլիոն դոզա ապագա պատվաստանյութ իր բնակչության համար մոտ 500 միլիոն ֆունտով, ինչը նշանակում է, որ օրինակ այլ պետությունները դրան հասանելիություն չեն ունենա, քանի որ ենթադրաբար նրանք ուշացել են, և հիմա կարծես թե մի մրցավազքի նման մի բան կա, ինչպես սառը պատերազմի ժամանակ բոլորը փորձում էին նոր զենքեր արտադրել, հիմա էլ մի ուրիշ մրցավազք է, որը բոլորը փորձում են դեռ չարտադրված և դեռ չհաստատված պատվաստանյութերի խմբականակներ գնել, նույնիսկ տարբեր տեղեկություններով գումարը նախապես վճարելով։ Իհարկե այդ բանակցությունների մեծ մասը գաղտնիության քողի տակ են գնում, սակայն մենք որոշել ենք առնվազն սկսել այդպիսի խոսակցություններ, թե ուղիղ արտադրողների հետ, որից մեկի մասին խոսեցինք, և թե հավաքական գնորդների հետ, օրինակ ինչպիսին է UNICEF-ը, ԱՀԿ-ն, ԳԱՎ-ին, որոնք որ կարող են միանգամից 100 երկրի համար գնել մեկ մեծ խմբականակ և հավասարաչափ բաշխել։ Դա թույլ կտա ապահովել հավասարության, արդարության զգացումը, որ այնպես չստացվի, որ երկիրը ի սկզբանե չի ունեցել, օրինակ 500 միլիոն ֆունտ այդքան մեծ խմբականակ գնելու համար, և զրկվի նման կյանք փրկող պրոդուկտից, որը փաստացի միակ բանն է լինելու, որ մեզ թույլ է տալու վերադառնալ առանց դիմակների, առանց սոցիալական հեռավորության կյանքին։ Եվ ես կոչ եմ անում այս ամեն ինչը նայել հատկապես այս լույսի ներքո, որտև այլ պարագայում դժվար է լինելու վերադառնալ այդ
մեր սովորական կյանքին։